Ой, հարգելի հայրենակիցներ, սրիկայությունը շատ օրինակներով կարելի ասել, բայց Արցախ ուրացողը դավաճան է, Արցախը ուրացողը դավաճան է, դավաճանություն է, ոնց որ քիչ առաջ ելույթ ունեցողը վերջերս լրատվամիջոցների առաջ էր Արցախին ուրացել։ Ներողություն, ներողություն, պարոն Մանուկյան, ստեղ կան էթիկայի կանոններ, չխախտեք, մի վարկյան, դուք ինչ-որ մեկին նոր մեղադրում էիք Արցախը ուրանալու մեջ, անուտ տվեք։ Ես բառացի կբերեմ Վիգեն Խաչատրյանի խոսքը, դրանից հետո պարոն Այսինքն հիմա դուք Վիգեն Խաչատրյանի դավաճան եք անվանում, անջատեք Գեղան Մանուկյանի խոսափողը, ունեմ, նստեք, զբաղեցրեք ձեր տեղը, ունեմ, զբաղեցրեք ձեր տեղը, պարոն Մանուկյան, զբաղեցրեք ձեր տեղը, շատ լավ, խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին, պարոն Մանուկյանին հեռացնել ամբյոնի մոտից։ Հանգիստ, լռություն, դալիճիս չէ, դալիճիս պետ չի երասնի, հանգիստ, լռություն, գնացեք նստեք։